Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Ադրբեջանի քաղաքացին հատել է Հայաստանի սահմանը, 33-ամյա տղամարդուն հրազենային վնասվածքով տեղափոխել են հիվանդանոց։ Թմրանյութի ապօրինի ներմուծման փորձ, Իրանի քաղաքացին Մեղրիի անցագետում ձերբակալվել է։ Սրճարանների ապամոնտաժումն այլևս դիմադրության չի հանդիպում, ուղիղ միացում օպերայի շենքի հարակից տարածքից։ Օլսոհայոց պատրիարքի հուղարկավորությունը տեղի կունենա վաղը, ինչպիսի իրավիճակ է հայ համայնքում, Ստամբուլից պատմում է Սաքո Արեյանը։ Ինչու է հացադուլ հայտարարել ավականու անդամը, Խասախում բողոքում են համայնքապետի դեմ։ Հայաստանում ժամը 13-ն է, Շանթ հեռուստաընկերության եթերում օրվա լրատվությունն է, բարև ձեզ։ Գիշերը ժամը 1:30-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության հյուսիսարևելյան սահմանը ադրբեջանցի է հատել։ Հայ դիրքապահները նախազգուշացրել և նախազգուշացմանը չենթարկվելուց հետո վնասազերծել են սահմանախախտին։ Նա ստորին վերջույթի հրազենային վնասվածք է ստացել։ Տղամարդուն առաջին բուժօգնություն ցուցաբերելուց հետո տեղափոխել են հիվանդանոց, նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Հայտնաբերված փաստաթղթերի համաձայն սահմանախախտը Ադրբեջանի Ղազախի շրջանի բնակիչ 1986 թվականին ծնված Էլվին Արիֆ-օղլու Իբրահիմովն է։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում քրեական գործ է հարուցվել։ Ադրբեջանական խմբավորումները ներթափանցում ահաբեկչական խմբավորումները ներթափանցում Ադրբեջան սահմանային հատվածներում զինված ուժերին փոխարինելու համար։ Այս մասին գրել է ռուսական ռեալիստ լրատվական գործակալությունը, հղումանելով Ադրբեջանի և Թուրքիայի իր աղբյուրներին։ Ըստ հրապարակման, Ադրբեջանում այս օրերին տեղի ունեցող լայնամասշտաբ զորավարժություններին մասնակցում են նաև Սիրիայից ժամանած զինված խմբեր, որոնց ծակման մասին տվյալներ չկան։ Ավելին, նրանց հովանավորում է Թուրքիան, ինչը հրապարակման հեղինակների կարծիքով նշանակում է, որ դրանք թուրքմենական կամ իսլամիստական ահաբեկչական խմբավորումներ են։ Իրանի մի քաղաքացի Մաքսանենք ճանապարհով փորձել է Հայաստան ներմուծել 49 ամբողջական և 1 հատ մասնատված մեթադոն տեսակի դեղահաբեր։ Թմրանյութ պարունակող դեղահաբերի մի մասը թաքցված է եղել թերմոսում, իսկ մնացածը խառնված է եղել այլ դեղահաբերի հետ։ Ապրանքը չի վրիպել Պետեկամուտների կոմիտեի Մաքսանենգության դեմ պայքարի վարչության Մեղրիի բաժնի աշխատակիցների աչքից։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ, Իրանի քաղաքացին կկալանավորվի։ Մարտի 14-ին հայտնաբերվել և բերման է ենթարկվել դեպքի հետ առնչություն ունեցող Իրանի մեկ այլ քաղաքացի, նա ձերբակալվել է։ Երևանի Ազատության հրապարակի հարակից տարածքում շարունակվում են սրճարանների ապամոնտաժման աշխատանքները, որոնց արդեն 4-րդ օրը հետևում է նաև մեր նկարահանող խումբը։ Իմ գործընկեր Գոհար Սարգսյանն է կապի մեջ։ Գոհար, ինչ է տեղի ունենում այս պահին, ինչ կարող ես հաղորդել։ Նաիրի, այստեղ ընթանում է աշխատանքային բնականոն մթնոլորտ է, հիմա շատ հանգիստ իրավիճակ է, ապամոնտաժման աշխատանքը շարունակվում է։ Մինչդեռ ուզում եմ ասել, որ մի քանի օր առաջ այստեղ բուրըն իրադարձություններ էին տեղի ունենում և նույնիսկ չէինք կարող այդ պահին մտածել, որ կարող է այսպես հանդարտվել իրավիճակը։ 3 օր առաջ քաղաքապետարանի աշխատակիցները, համայնքի աշխատակիցները կենտրոն վարչական շրջանի եկան և սկսեցին ապամոնտաժել օպերային հարակից տարածքի այս կիսալուսնաձև հատվածի սրճարանները, և այդ ժամանակ արդեն
տեղի սրճարանատերերը ինչպես նաև աշխատակիցները սկսեցին ընդդիմանալ, նույնիսկ առաջին օրը հոսանքն անջատեցին, որպեսզի ապամոնտաժումը խոչընդոտեն, սակայն համայնքի աշխատակիցները բերեցին գեներատորներ, շարունակվեց աշխատանքը, նորից ընդդիմության ալիք բարձրացավ եւ այդ ժամանակ արդեն դադարեցվեցին աշխատանքները, որպեսզի նաև պահպանվի ներկաների անվտանգությունը։ Հետո գնացին բանակցությունների քաղաքապետարան եւ ի վերջո նույնիսկ բանակցություններից հետո որոշվեց, որ պետք է հավատարիմ մնալ սկզբունքներին եւ գաղափարներին, այն է, որ այս հատվածն ամբողջությամբ պետք է կանաչապատվի, գազոններ պետք է լինեն, ծառեր տնկվեն եւ ծառայի այս հատվածը հանրությանը։ Ես հիմա առաջարկում եմ, որպեսզի մենք մոտենանք առաջին սրճարանին, որն ապամոնտաժվել է, հիմա այնտեղ շարունակվում են աշխատանքները, չնայած կադրից էլ կարող եք ահա տեսնել, որ գրեթե ավարտին են մոտենում աշխատանքները, միայն այստեղ պահպանվել է շատրվանը, եթե տեսնում եք, մեզ տեղեկացրին, որ սեփականատերը որոշել է այն նվիրաբերել քաղաքին եւ գոնե ժամանակավորապես այն կպահպանվի, այստեղ կմնա, մինչեւ արդեն որոշվի հետագա ճակատագիրը, երբ որ արդեն ճարտարապետական տեսքն այս տարածքի որոշվի, կհասկանան արդյոք այն համապատասխանում է այստեղին եւ արդյոք պետք է մնա, թե ոչ։ Ահա մենք կարող ենք արդեն շարժվել առաջ եւ տեսնում ենք, որ այստեղ ծառատեսակները, թփերը առանձնացվել են, որպիսի պահպանվեն, չտուժեն այս բոլոր աշխատանքներից, հետո նորից իրենց տեղը կգտնեն այս տարածքում։ Այս կողմում արդեն կարող եք տեսնել երկրորդ սրճարանը, որն ապամոնտաժվել է, այստեղ ևս շարունակում են լայն թափով ընթանալ աշխատանքները։ Մենք այստեղ հնարավորություն ունեցանք զրուցելու աշխատողների հետ եւ նրանք ասացին, որ շատ դժվար է այստեղ աշխատանքները, որովհետեւ ավելի հեշտ է կառուցելը, քան ապամոնտաժելը, մետաղյա կոնստրուկցիաներ են։ Մենք այսօր տեղեկացանք, թարմ նորություն կարող եմ հաղորդել, որ մետաղյա կոնստրուկցիաները սեփականատերերը ևս նվիրաբերել են եւ ասել են, ինչ ուզում եք կարող եք սրանց հետ անել, Արցախից գալու են, ժամանելու են մարդիկ, ովքեր բարեգործական նպատակներով պետք է սրանք իրարեն, եւ եթե հասկանան, որ իրենց պետք է, ապա կվերցնեն եւ կտանեն օգտագործելու ինչ որ շինարարության համար։ Այստեղ մնացել է նաեւ գույք եւ գույքի որոշ մասը եւս սեփականատերերը սրճարանների չեն վերցրել, տարբեր համայնքներից, Երևանի տարբեր համայնքներից ժամանեցին ղեկավարները, որպիսի հասկանան, թե արդյոք կարող է այդ գույքը նվիրաբերվել, օրինակ, տեղի մանկապարտեզներին եւ այլն։ Ահա հիմա այսպիսին է իրավիճակը, շարունակվում են աշխատանքները, եթե մի քանի օր առաջ կարող էին հստակ ասել, թե քանի օրից կավարտվեն, հիմա հասկանալով, թե ինչքան մեծ ծավալի աշխատանքներ կան, դժվարանում են վերջնաժամկետը ասել, բայց արագ են ընթանում աշխատանքները եւ ինչպես խոստացավ կենտրոն վարչական շրջանի ղեկավար Վիկտոր Մնացականյանը, շատ շուտով այստեղ կլինի կանաչապատ եւ գեղեցիկ տարածք, որտեղ հանրությունը կարողանա զբոսնել եւ վայելել հանգիստը։ Այսքանը նայրի այս պահին։ Շնորհակալություն Գոհար, հիշեցնեմ, որ իմ գործընկեր Գոհար Սարգսյանը ուղիղ տեսակապի մեջ էր օպերայի հարակից տարածքից, որտեղ ընթանում են սրճարանների ապամոնտաժման աշխատանքները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը քիչ առաջ Facebook-յան ուղիղ եթերում հայտնել է, որ չնախապատրաստված այցով մեկնում է Հայաստանի գյուղերից մեկը։ Նպատակը հետևյալն է, որ տեղում առանց նախապես կազմակերպված միջոցառումների մարդկանց հետ շփվելու հնարավորություն ունենամ, տեսնեմ ինչպես են ապրում, ինչ պրոբլեմներ ունեն, ինչ տրամադրություն ունեն, ինչ խնդիրներ կան, որ կարելի է արագ լուծել, կառավարությունը ինչ պետք է անի, ինչ են ակնկալում, այդ ակնկալիքներից որ մասն է, որ արագ կարող ենք անել, որ մասի վրա է, որ պետք աշխատել։ Ես անկեղծ ասած ինչեմ նախապես այսպես հայտարարում, որովհետև չգիտեմ, թե ինչ կստացվի այս այցից, եւ եթե արդյունքը լինի այն, որ օգտակար է այցը, երևի ժամանակ այսպիսի ֆորմատով կայցելեմ Հայաստանի տարբեր գյուղեր, տարբեր մարզեր։
Կոտայքի մարզի Քասախ համայնքի ավականու անդամ Արթուր Մարդանյանը համայնքի ղեկավար Արամ Կրչյանի պաշտոնական լիազորությունների դադարեցման պահանջով անժամկետ հացադուլ է սկսել։ Նա պնդում է, որ համայնքում ստուգումներ են կատարվել և խախտումներ են արձանագրվել։ Այդ արձանագրված խախտումներին ընթացք չի տրվել, չնայած գյուղապետի վրա կա հարուցված քրեական գործ։ Մարդանյանի խոսքով համայնքի ավականու 11 անդամներից 6-ը կողմ են գյուղապետի հրաժարականի պահանջին, սակայն գյուղապետին անվստահություն հայտնելու իրավական գործընթաց օրենքով նախատեսված չէ։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը վետո է կիրառել կոնգրեսի այն որոշման վրա, որը արգելափակել էր հենց նախագահի հրամանագիրը։ Այդ հրամանագիրը Մեքսիկայի հետ սահմանին պատկառուցելու համար արտակարգ ռեժիմ սահմանելու մասին է։ Որպեսզի հիմա կոնգրեսը կարողանա հաղթահարել վետոն ու լիարժեք արգելափակի այդ հրամանագիրը, պետք է հավաքի քվեների 2/3-ը։ Ընդ որում դա և ներկայացուցիչների պալատում, և սենատում։ Ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին էլ հայտնել է, որ այդ բանաձևի շուրջ քվեարկությունը տեղի կունենա մարտի 26-ին։ Թրամփը երկրում արտակարգ դրության ռեժիմ էր սահմանել փետրվարի 16-ին։ Ալժիրում շարունակվում են հակակառավարական բողոքի խոշոր ակցիաները, չնայած նախագահը խոստացել է չառաջադրել իր թեկնածությունը հաջորդ ընտրություններում։ Տասնյակ հազարավոր ցուցարարներ կրկին դուրս են եկել փողոցներ, այս անգամ պահանջելով նախագահ Աբդելազիզ Բութեֆլիկայի հրաժարականը։ Տեղի լրատվամիջոցները հայտնել են, որ սրանք երկրում երբևէ տեղի ունեցած ամենախոշոր բողոքի ակցիաներն են, դրանց ընթացքում բախումներ են եղել ցուցարարների և իրավապահների միջև։ Վերջինները ցույցերեցրելու համար կիրառել են արցունքաբեր գազ։ 81-ամյա Բութեֆլիկան նախագահի պաշտոնը զբաղեցնում է 1999 թվականից։ Կանադայի Մոնրեալ քաղաքում հարյուրավոր մարդիկ դուրս են եկել փողոցներ բողոքելու ոստիկանական բռնությունների դեմ։ 9-ժամ բողոքի ակցիայի մասնակիցները փակել են քաղաքի մի շարք փողոցներ։ Բողոքի ցույցերի ընթացքում ակցիայի մասնակիցները ոստիկանների ուղղությամբ նետել են դյուրավար նյութեր և կոտրել տարբեր շինությունների ապակիներ։ Բողոքի ակցիաների ընթացքում եղել են նաև բախումներ ցուցարարների և իրավապահների միջև, որոնց հետևանքով մի քանի մարդ ձերբակալվել է։ Բողոքի այսպիսի ակցիաները անցկացվում են ամեն տարի։ Աշխարհի ավելի քան 120 երկրներում հազարավոր մարդիկ դուրս են եկել փողոցներ բողոքելու կլիմայական փոփոխությունների դեմ։ Ցուցարարները նաև բողոքում են, որ իշխանությունները ոչինչ չեն ձեռնարկում մոտալու տաղետը կանխելու համար։ Մի շարք երկրներում բողոքի ակցիաներին են միացել հազարավոր աշակերտներ, ովքեր ի նշան բողոքի հայտարարել են դասադուլ։ Ակցիաների ընթացքում բախումներ են եղել նաև իրավապահ մարմինների հետ։ Չիլիում բողոքի ակցիաները ցրելու համար ոստիկանները կիրառել են ջրցան մեքենաներ։ Այս գլոբալ ալիքը ոգեշնչված է շվեդ ուսանող և շրջակա միջավայրի պահպանության ակտիվիստ Գրետա Տունբերգից, ով ամեն շաբաթ բողոքի ակցիաներ է իրականացնում խորհրդարանի շենքի մոտ։ Նոր Զելանդիայում երկու մսկիտների վրա տեղի ունեցած հարձակման գլխավոր կասկածյալ 28-ամյա Բրենտոն Տարանդը կալանավորվել է։ Նրա դեմ քրեական գործ է հարուցվել ահաբեկչական հատկանիշներով։ Նոր Զելանդիայի վարչապետը հայտարարել է, որ այս հարցակումից հետո երկրում կխստացվի զենք կրելու վերաբերյալ օրենսդրությունը։ Նոր Զելանդական Քրայսթչըրչ քաղաքում երկու մսկիտների վրա տեղի ունեցած հարցակման զոհերի թիվը հասել է 50-ի, մոտ 50 մարդ էլ վիրավոր է։ Հարցակման պահին մսկիտներում եղել է մոտ 500 մարդ։ Վաղը Պոլսոհայոց Պատրիարք Մեսրոպ Արքեպիսկոպոս Մութաֆյանի հուղարկավորությունն է լինելու։ Շանթ Նյուզի նկարահանող խումբը շարունակում է աշխատել Ստամբուլում, այս պահին իմ գործընկեր Սակո Արեյանը կապի մեջ է։ Սակո, ողջույն, ինչպիսի արարողակարգ է վաղը սպասվում։ Ողջույն Նաիրի, մենք արդեն կմոտենանք, ինչպես նշեցիր, վաղվա գլխավոր արարողության և դեղի պիտի ունենա Պատրիարք Մութաֆյանի վերջին հարկանքի արարողությունը, ասեմ, որ արդեն պատվիրակություններ հասած են բոլիս այս առավոտ մայրաթորի պատվիրակությունը հասավ գլխավորությամբ մայրաթորի դիվանապետ Արշակ Եպիսկոպոս Խաչատրյանի, նաև երեք ավելի վաղ ժամերուն հասած էր Երուսաղեմի Պատրիարք Նուրհան Արքեպիսկոպոս, որ նաև կարևոր թեր պիտի ունենա այդ արարողություններու ընթացքին։ Նաիրի ընթացակարգը այն է, որ յուրաքանչյուր նվիրապետական աթոր, այսինքն մայրաթոր, Անտիլիաս, ինչպես նաև Երուսաղեմ, իրենց յուրահատուկ թերը կունենան, և օրինակ Նուրհան Պատրիարքին վստահված է Օծման Գարգը, Արշակ Սրբազանը պիտի պատարակե, և Անտիլիասի միապանները մեկը անշուշտ կարևոր արարողությամբ պիտի նախակահե։ Այստեղ արարողությունը կդևեք
գրեթե 3.5 ժամ որմի հետ մենք պիտի ուղվինք ամբողջ համայնքը անշուշտ եւ հյուրերը դուրս են եկած պիտի ուղվինք Շիշլի ազգային գերեզմանատուն ուր պատրիարքներու հադուկ տամպարան մգա եւ այնտեղ տեղի պիտի ունենա վերջին թաղման գարկը նաեւ նշեմ որ թրկական ճագատի վրա նաեւ գսպասի բարձր պատվիրակություններու ներկայություն ինչպես օրինակ Թուրքիո նախագահ Էրդողանի խոսնակ Իբրահիմ Քալըն կխոսի նաեւ Բոլսո գուսակալներու մասին ինչպես նաեւ քաղաքական տարբեր գուսակցություններու ներկայացուցիչներու մասին պետք է նշել որ մարդի ավարտին այս երկրի մեջ պիտի ունենան շատ ուշագրավ ընդրություններ եւ նաեւ այս թաղման առիթը նաեւ առիթ մնա ինչ որ կերպ որ մարդիկ ներկայանան եւ հայության այսպես մոդեցումը ցուցաբերեն մենք պիտի հետևինք գործընթացներուն նայրի Շնորհակալություն Սակո, հիշեցնեմ, որ Ստամբուլից մեզ հետ ուղիղ կապի մեջ էր իմ գործընկեր Սակո Արեյանը։ Եվ թողարկման ավարտին նշեմ, որ Shantnews.am կայքում կարող եք շարունակել հետևել օպերայի հարակից տարածքում ընթացող սրճարանների ապամոնտաժման աշխատանքներին, իսկ Shantnews-ի եթերում քիչ անց հեռանկար կլինի։